Հայաստանի 1000 խոշոր հարկուճարովների ցանկում 2023 թվականի առաջին երրորդի տվյալներով 68-րդ հորիզոնականը զբաղեցնում է ծխախոտի արտադրություն և արտահանում իրականացնող CPS Cigaron համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունը։ Երեք ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 994 միլիոն 52 հազար դրամ հարկեր և դուրքեր, մասնավորապես 815 միլիոն 980 հազար դրամ հարկերի գծով են վճարել 178 միլիոն 72 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 63 միլիոն 304 հազար դրամ եկամտային հարկի գծով է վճարել, 315 միլիոն 227 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 554 միլիոն 838 հազար դրամ ակցիզային հարկի գծով և 69 միլիոն 462 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են ուտքարել պետական բյուջե։ Իսկ շահույթի հարկի գծով ընկերությունը 8 միլիոն 779 հազար դրամի չափով հավելավճար ունի, որը հանվել է մնացած հարկատեսակների մասով վճարված գումարի ընդհանուր ծավալից։